Մայիսի 21-ին կոնյակ գինի արտահանող ընկերությունները հերթական ակցիան իրականացրին Երևանում Վրաստանի դեսպանատան դիմաց։ Նրանց խոսքով արդեն 40 օր է, ինչ Վրաստանը ստուգումների է ենթարկում եւ չի թույլատրում Հայաստանի կոնյակ գինի արտահանող մի շարք ընկերությունների արտադրանքը իր տարածքով հասցնել այլ երկրներ։ Մեր խնդիրն է, որպեսզի վրացական ինքը կողմը մեզ հստակ պատասխան տա։ Ինչ պատճառով է կանգնած, ինչ են անում իրանք, որ իրավունքով։ Եվ եթե արել են միջև հիմա, ինչ են հայտնաբերել։ Եվ ինչպես է, որ որոշակի մեքենաներ գնում են, որոշակի մեքենաներ չէ։ Երբ բոլորն էլ հայկական կոնյակ են, թող ցույց տան, ում անալիզն է լավ, ումն է վատ։ Շատ ժամանակ նորից կանչում են եւ բաց են թողում, առանց որ այդ փաստաթուղթ ներկայացնելու, թե դրա կոնյակը վատ է, դրա կոնյակը լավ է։ Սա ոնց ասեմ, խայտարակությունը այն ամենամեղ ասած բառը, ապօրինությունը, եւ եթե մենք սրա դեմը չառնենք, վաղը էսի կանեն տիրանի դեմ, կանեն ուրիշ մի այլ ապրանքի դեմ, եւ ես համոզված եմ, որ սա պետք է լուծի պետական կարգով։ Իրավունք չունեն որպես տարածիկ, իրանք իրավունք ունեն ստուգումների, այլ չթույլատրված, չգրանցված ապրանքների մասին, բայց եթե ապրանքը գնում է գրանցված, թող ստուգեն, այդ ապրանքը չգրանցված ապրանք կա թե չէ, կամ ինչ-որ մի բան, կամ ինքը անթույլատրելի վտանգավոր է, դաժե վտանգավորի դեպքում, եթե ալկոհոլի որակի առումով նայենք խմիչքի, ինքը իրանց չի վաճառվելու իրանց երկրի տարածքում։ Ընդունող կողմն է այդ ամեն ինչ, այդ փորձաքննությունները կամ ինչ-որ այդ կոնտրոլը ինքը իրավունք ունի անցկացնելու։ Վրաստանի դեսպանատան դիմաց նախորդ ակցիան տեղի էր ունեցել մայիսի 13-ին։ Այն ժամանակ դեսպանն ընդունել էր մասնակիցներին ու հայտնել, որ 1-2 օրվա ընթացքում հստակ պատասխան կտան, թե ինչու է նման իրավիճակ ստեղծվել։ Բայց ակցիայի նախաձեռնողների խոսքով իրենց այդպես էլ պատասխան չեն տվել։ Գործարանի մի շարք աշխատակիցներ պնդում են, իրենք լուրջ խնդրի առաջ կկանգնեն, քանի որ արդեն տևական ժամանակ է չեն կարողանում բնական հունով աշխատել։ 30% մեր մոտ աշխատում են Ղարաբաղի վերջի տեղը հանվածներ են։ Գործարանի 50%-ը վարձով ապրողներ են, 100%-ը վարկառու ու ուսանողի տեր են։ Մարդիկ ուղղակի մարդկանց լացը գալիս է, որտեղ այս 40 օր մենք չենք աշխատում։ Մենք արտադրում ենք ու չի գնում։ Պատվիրատուն էլ մեզնից չի տանի։ Իր շուկան հիմա դատարկ է ու այդ ֆուրը չի հասնում տեղ, որ մարդը իր վաճառքը կայացնի ու հաջորդ 6 ամսվա համար ինքը նորից պատվեր տա, որ ես կարողանամ գործ ունենամ մինչև տարվա վերջ։ Մենք էլ գումար ենք աշխատում, մեր երեխաներին պահում ենք, վարկ ենք մուծում, եթե ես չաշխատեմ, վարկ ունեմ իմ անունով ահագին, եթե չաշխատեմ, ոնց մուծեմ։ Այս անգամ էլ դեսպանատնից նախաձեռնողներին հայտնեցին, որ Հայաստանում ինչ-որ հարց չեն կարող լուծել ու առաջարկեցին դիմել Վրաստանի դատարան։ Մասնակիցները որոշ ժամանակ փակ են պահել դեսպանատան դիմացի ճանապարհը։ Հայաստանի կառավարությունից մասնակիցներին ասել են, որ հարցը շուտով կլուծվի։ Նախորդ ակցիայից հետո էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը հայտնել էր, որ կոնյակագործների բողոքն արդարացի է եւ ինքն անձամբ մեկնելու է Վրաստան խնդրին լուծում տալու համար, բայց առ այսօր չի մեկնել։ Վրաստանի ֆինանսների նախարարությունից էլ վրացական լրատվականներից մեկին հայտնել էին, որ մաքսային անցակետերում վերահսկողության ընթացակարգերը ստանդարտ կերպով են իրականացվում։